Հարգելի գործընկերներ, ըստ էության ինքա կատարվում։ Մենք Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ ուզում ենք օրենքի մակարդակով առանձին պաշտոնատար անձանց հարկադրաբար ուղարկել թոշակի։ Հիմա իհարկե այստեղ կարող է կարծիք հնչել, որ դա հարկադրաբար չի, դա կամավոր է, բայց ով չի հասկանում, որ սա իրականում կամավոր չի։ Ամբողջ պետական մեքենան լծվել է այս գործին, ինչի համար, եթե կամավոր է, թողեք մարդիկ ընտրեն, հետ երբ է իրավունքը պարտադրվել մարդկանց, որ այսօր պարտադրվի։ Հաջորդ, հարցը առաջանում է, շատ տրամաբանական, ինչու է ընտրվել հենց սամանդրական դատարանը, ինչու է թիրախավորվել հենց սամանդրական դատարանը, դե Հայաստանի Հանրապետության սամանդրությունը, որը երաշխավորում է իրավահավասարությունը, օրենքի առաջ հավասարությունը, թող այս նույն առաջարկը, գայթակղիչ, ես կասեի, ներկայացրի վճռապետ դատարանի անդամներին, վերաքննիչ դատարանի անդամներին, առաջին անձանի դատարանի դատավորներին, ինչու չի բա առաջարկվում։ Չէ՞ որ նրանք են նշանակվել նախկին իշխանության օրոք, և եթե պատճառաբանությունը այն է, որ սամանդրական դատարանի կազմը անվստահելի է, նախ ասեմ, այստեղ խոսում է 20 տարվա մասին, 20 տարվա սամանդրական դատարանի այս կազմը ներկա չի եղել։ Այսինքն ինչ է նշանակում, պետական մարմնի նկատմամբ դժգոհության համար վրեժխնդիր եկելում անձանցից, ես ինչ մոտեցում եմ, 20 տարի առաջ ոչ մի անդամ չի եղել այսօրվա սամանդրական դատարանը։ Դե ընտրեք մյուս դատավորներին, նրանք են նախկին իշխանությունների օրոք նշանակված, ասենք նրանք, ինչի են մյուս դատական համակարգի ացյանները լիակատար վստահություն են, դե տեղական ինքնակառավարման մարմիններին էլ առաջարկն արեք, մարզպետներին էլ արեք, այսօր հենց գնացեք տեսեք մարզպետարանների, գյուղապետարանների առաջ ինչ դժգոհություն է քաղաքացիների, բախի նրանց չեք անում, վերջում կասեմ խիչեք ուզում անել։ Հաջորդը, ինչու են հենց ընտրվել 2018 թվականից ESCOM, որովհետև 2018 թվականից ESCOM ընտրվածները իրենց իշխող քաղաքական մեծամասնության թեկնածուներն իսկ դրանցից առաջը նախկին իշխանություններին են։ Հարկատուններին հարցրել եք, իրենք համաձայն են, պարոն նախարար, որ չաշխատող դատավորին ամիսը 800,000 դրամ մոտարապես աշխատավար ստանում։ Ճշտել եք դուք, հարկատունները համաձայն են տենց բան անել, ես վստահաբար կարող եմ ասել, որ ոչ։ Եվ այդ որ Վրաստանի փորձն եք վկայակոչում, ճիշտ երեք ձերիս մասնակցությամբ Վրաստանի, եթե չեմ սխալվում, փող վարչապետ և արդարադատության նախարար Տիկինը, չեմ հիշում ազգանուն, ինքը գիտեք ինչ ասեց, ասեց, որ ես խորհուրդ եմ տալիս, որ ձեր երկրում այս փորձը դուք կիրառեք ոչ թե անձանց դեմ, այլ օրենսդրությունը կատարելագործելու մակարդակով, իսկ սա փաստորեն ուղղված է անձանց դեմ, իսկ գիտեք ինչի է ուղղված անձանց դեմ, որովհետև այսօր սամանդրական դատարանը մնացել է այն միակ անառիկ ամրոցը, որը գրավելով այսօր իշխանությունը ի վիճակի ցանկացած նախաձեռնություն կյանքի կոչել, միջազգային պայմանագրեր վավերացնել, այդ թվում չարաբաստիկ Ստամբուլյան կոնվենցիան, և այսօր սամանդրական դատարանի արկա կազմը թույլ չի տալիս, որ այդ կոնվենցիան ի կատարածվի։ Իսկ մի բան էլ ասեմ, այն որ սա բացառապես քաղաքական շարժառիթներ ունի, այն որ սա բացառապես քաղաքական շարժառիթներ ունի, սա դուք եք խոստովանել, և տխրահրճակ, ինքնահրճակ սամանդրական դատարանի նախագահ Վահե Գրիգորյանի, որ այսօր սամանդրական դատարանի միակ ճգնաժամն է, և նաև առաջին փոխվարչապետ պարոն Ավենյանի շուրթերով ասվելա, որ Տիգրան Ավենյանի վերանից հնչելա, որ սամանդրական դատարանի խնդիրը ունի քաղաքական բնույթ։ Հիմա ես միակ բան եմ ասում, և կներեք, ընդամենը 20 վայրկյան, հա, որտեպ մյուսներն էլ ավելի շատ ելույթ ունեցան, ես հայտնագործություն չեմ անելու այս նախադասությամբ, ընդամենը հիշեցնում եմ, մի երկիր, որի սամանդրական դատարանը ձևավորվում է և պահպանվում է քաղաքական շարժառիթներով, այդ երկիրը ոչ ներկա ունի, ոչ ապագա։ Շնորհակալություն։